11-րդ դասի ընթացքում, որը կոչվում է անկոտրում աղոթք, դու կսովորեք աղոթել արդյունավետ կերពով եւ կտեսնեք, թե ինչպես է ձեր կյանքում կատարվում այն, ինչ անհնարին էր թվում։ Welcome to Riga Lost Unbroken Hockey Dasntats։ Մենք անկոտրում կերពով հասանք 11-րդ դասին։ Այն համապատասխանում է գրքի 15-րդ գլխին այս դասը կոչվում է անկոտրում աղոտք կարող եք նստել եկեք անմիջապես սկսենք մեր քննարկումը լիարժեք չի լինի քանի դեռ չենք անդրադարձել աստոհ հետ ունեցած մեր փող հարաբերությանը ինչպես եք մտել ուm եւ խնդրում նրան արդյոք պետք է մտենակ նրան երկչոտությամբ եւ վախեցած կեցվածքով Արդյոք մենք պետք է քննենք թերահավատորեն որเปզի պատասխանները չստանալու դեպքում չհիասթափվենք։ Մեր աղօթքների ո՞ր մասը պետք է պատասխանվի՝ փոքր մասը, կեսը թե մեծ մասը։ Միգուցե այս հարցը անհետ է թվան, բայց տարիներ շարունակ ճանապարհորդելուց եւ բազմաթիվ աղօթքաժողովների հաճախելուց հետո կասեմ, որ դրանք այդքան էլ անբնական չեն։ Ես ներկայում ելել շատ աղոտքների, որոնք այնքան մակերեսային են եղել։ Այդ քտրանկների մեջ չկար ոչ մի զորություն, համոզվածություն կամ ջերմեռանդություն։ Ես ելել եմ አንտիվ աղոտքա ժողովների, որտեղ մարդիկ պարզապես քայլել են իրենց միացրած айփոդներով կամ կartացել են խոսքեր աստվածաշնչից, երբ պետք էր բարեխոսել։ Ես հաճախ հարցնում եմ ինձ, թե արդյոք այս անկեղծ աղոթողները, եթե իհարկե նրանք անկեղծ են, կարծում եմ որ կստանան աղոթքի պատասխանը parzapes այն պատճառով որ եկել են ասոմոթ։ Հաճախ իմ սիրտը ցավում էր երբ լսում էի թե ինչպես էին arachnids-ն աղոթում ոչ հստակ եւ ընդհանուր աղոթքներ եկեղեցական ծառայությունների ժամանակ։ Ես մտածեցի, եթե այդ մարդը գնար կառավարության ներկայացուցիչների մոտ, օրինակ քաղաքခղղի կամ նահանգապետի եւ խոսեն նրանց հետ այնպես, ինչպես խոսում էր թիեզերքի թակավորի հետ հենց հիմա, ինչ կասեր այդ մարդը։ Նա կասի. «Ինչի՞ համար եք եկել։ Դուք վատնում եք իմ ժամանակը։ Խնդրում եմ գնացեք։» Չեմ կարծում որ Աստված կասի դա, բայց ես գիտեմ որ կառավարության ներկայացուցիչը հավանաբար այդպես էլ կասի։ Եթե մենք վերུ་մենք մեր կարիքները գրված է որ մենք պետք է համարձակությամբ գանք շնորհքի գահի արչև։ Սակայն գրված է եբրայցիների 4-ի 16-րդ խոսքում՝ դուք տվեք ցածս համարձակ բարի սահմանումը, այն նշանակում է վստահ, խիզախ, ուժեղ եւ հաստատ։ Ահա թե ինչպես է Աստված պատվիրում մեզ գալ նրա գահի արչև։ Կարիքավոր պես ես կերկնեմ սա վստահ, խիզախ, ուժեղ եւ հաստատ։ Ահա հականիշները, երկչոտ, անվճռական ամ եւ ամաճկոտ։ Աստված պատվիրում է մեզ իր մոդգալ վստահությամբ, զորությամբ եւ վճռականությամբ կարիքների պատասխան իրենից ստանալու համար։ եւ սանդրացանկությունն է։ Հակոբոսն ասում է՝ շատ արծունավետ է արթարմարտու ջերմերան աղօթքը։ Այնպես որ արծունավետ աղօթքը ջերմերան աղօթքն է։ Ո՞չ արծունավետ աղօթքը ջերմերան չէ a fervent prayer Are you with ទូគင်းសេតែកទូលត្វែក សահմանել ជերមរ៉ាន់ ប៉ារը այն նշանակមាន ունեն ហលកam ծួცაបារել ហុកុមេច ዞរុឈុន եւ Khandavarrut homanichnernen yerrandun krakot եւ srtants anartsunavet aghotkhe tchanshvats vut jermerant եւ voch krakot aghotkne An impassionate prayer, not a heartfelt prayer. Սուրպոքին անընդհատ հիշեցնում է այս մասին։ Ես երբեք չեմ մոռանա մի դեպքեր բլիզան եւ այս երիտասարդական ծառայության հոգীবներ էին։ Մի աղջիկ ով մեկ երկու անգամ երիտասարդական խնբակ էր հաճախել եկամերտուն։ Տարիներ շարունակ նա զբաղվել էր բարձր մակարդակի կախարդությամբ եւ ցանկանում էր ազատվել դրանից։ Նա եկավ մերտուն եւ ասաց. «Ես ցանկանում եմ ազատվել դրանից»։ Ես ցանկանում եմ ճանաչել Հիսուսին։ Կինս եւ ես աղոթեցինք, իսկ հետո հրամայեցինք Սատանային եւ նրան դուրս հչեցեցինք այդ աղջկա միջից, եւ Սատանան հեռացավ։ Այն բանից հետո երբ եդ նա ազատագրվեց Լիզան եւ եսը ըmpելիք հյուրասիրեցինք նրան, երբ մենք զրուցում էինք, նա ասաց՝ «Գիտեք թե որքան եկեղեցիներ եմ գնացել եւ առաջնորդները դրել են зерքերն իմ գլխին, օծել են ինձ յուղով եւ ասել՝ դես Սատան ամեն հրամայում են քեզ դուրս գալ այս աղջկանից Հիսուսի անունով»։ Եվ նա ասաց՝ ես լսում եի թե ինչպես դևերը, որի մեջ են ծիզաղում էին նրանց վրա, բայց երբ դուք եւ ձեր քինն աղոթեցիք, դուք խոսեցիք իշխանությունով։ Դուք ինձ հետ եք։ Անարժունավ այդ աղոթքը ճնշված ոչ ջերմերանդ եւ ոչ գրակոտ աղոթքն է։ Հակոբոսը շարունակում է օրինակ բերելով ինք կտակարանից՝ նա գրում է. Հակոբոս 5:17-18-ում Եղիան մարթեր մեզպես քրքի ենթակա եւ ջերմերանդ աղոտ կարեց, որ անձրև չգա, եւ անձրև չեկավ երկրի վրա 3 տարի եւ 6 ամիս, եւ դարձյալ աղոտ կարեց, կարեց եւ երկինքն անձրեր տվեց եւ երկիրն իր պատողը բուսացրեց։ Եղիան ջերմերանդ աղոտ կարեց եւ տեսավ aknarrու հրաշալի ք, արցունք։ Ջերմերանդ եւ համառորեն բարերը հոմանիշներ են նա սրտանց աղոթեց ցույց տվեք սահմանել համար օրեն բառը դա նշանակում է լուրջ մտադրությամբ նպատակասլաց եւ ջանասեր այն նշանակում է անգերծ նախանձavorություն ունեցող։ Աստված փնտրում է ջերմեռած սրտերի, երբ մենք մոտենում ենք նրան խնդրանքներով։ Գրված է, որ Եղիան աղոթեց, որպիսի անձրևը դադարեր, սակայն Աստված أشնչում ասում է, որ նա աղոթեց, որպիսի անձրևը սկսվեր։ Երորդ ակաւորած 18:42-ում գրված է, Եղիան բարձրացավ Կարմեղոսի, այսինքն Սարիգագաթը, ծրվեց միջև գետինը եւ երեսը դրեց իր ցնկների մեջտեղը։ Նա այն կարող է պարզապես տեսնել Եղիանը։ Ես պատկերացնում եմ թե ինչպես էր եղեյան բարձրացել սարը եւ գլուխը դրել ցնկների մեջտեղը կամ նա իս դիրքում էր կամ ետ ու առաջ էր ճոճվում գլուխը ցնկների միջև դրած նա ջերմեր ռանդորեն աղոթում էր աղագում աստուն որովհետեւ նա վերադարձներ անձրևը 3.5 տարվա երաշտից հետո Նա ավարտեց աղոթքն, նայեց իր ծառային եւ ասաց. «Բարձրացիր Սարիգագաթը», նա իր առև մուտք եւ ասա, թե ինչ ես տեսնում։ Ծառան բարձրացավ Կարմեղոցի գագաթը, նայեց միջերկրական ծովի ուղությամբ, որտեղից այդ ժամանակ անձրևներ էին գալիս եւ ոչինչ չտեսավ։ Նա վերադարձավ եւ ասաց. «Ոչինչ չկա»։ Շատ մարտի կհիաստա្វեն այս պատասխանից հետո։ Նրանք Ջերմերանդորեն աղոթել են, խնդրել են Աստծուն Անձրևի համար։ Նրանք մտածում էին, միգուցե Աստված չի ցանկանում անձրև տալ։ Միգուցե նա ցանկանում է, որպեսզի Իսրայելը մի փոքր լքռել տարապի։ Միգուցե պատճառն այն է, որ Աքաբը դերևës չար գործեր է անում, բայց Եղիան այդպես չվարվեց։ Նա կրկին համառորեն եւ Ջերմերանդորեն աղաղակեց Աստծուն անձրևի համար, հետո նա цаրային երկրորդ անգամ ասաց. «Բարձրացիր եւ ស្դուգիր»։ Այդ տղան բարձրանում եւ ស្դուգում է։ Նա վերադառնում է եւ ասում. Շատերը կհանձնվեն այս իրավիճակում նրանք կհնարային մեծ աստվածաբանական պատճառներ թե ինչու աստված չի ցանկանում անձրև տալ բայց եղյին այդպես չվարվեց նա ջերմերանդորեն աղոթեց որովհետև գիտեր աստոկամքը նա այդու առաջ էր ճոճուն գլուխը ծնկների մեջ թղում եւ ասում Տեր դու անձրև նա ուղարկում է ծառային երրորդ անգամ ծառան վերադառնում է եւ ասում որ ոչինչ չկա դա կատարում է 4 5 6 անգամ Верչապես 7-երոտ անգամ կարող եք պատկերացնել թե որքան լավ ծառա ուներ Եղիան։ Նրան օրը 7 անգամ պատվիրեցին սար բարձրանալ եւ նա բարձրացավ։ 7-երոտ անգամ ծառան գալիս է եւ ասում. Այնտեղ մարդուց зерքի çap ամպ կա։ Դրանից աձրև չի գա, բայց դա նշան է։ Աստված նշան տվեց, աձրևը գալիս է։ Իերեհենս են դալ պետք է։ Նա ասաց՝ շատ լավ, մենք ավարտեցինք, մենք պետք է գնանք, որովհետև անձրևը գալիս է։ Ե մի քանի րոպեից մենք իրականում չգիտենք դա, բայց այդ օրվա ընթացքում Իսրայելի վրա իևս մեկ անգամ հորդարա տանձրև է գալիս։ Բանալին այներ, որն աղոթեց այնքան միջև տեսավ մարդու ձերքի çap ամը։ Նոր կտակարանում Այս շշմարտությունը կարևոր նշանակություն ունի։ Մարտուձ երկիչափ ամպը չի կարող տալ այնպիսի անձրև, որի մասին Եղիան խնդրում էր։ Բայց նա գիտեր, որ այն գալիս էր եւ նա առած շարժվեց։ Սա շատ մեծ իմաստ ունի մեզ համար նոր կտակարանի ժամանակներում։ Որովհետեւ նոր կտակարանում ասում են, որ Աստծո հոգին վկայություն է տալիս մեր հոգուն։ Նորքտակարանի ժամանակներում մենք չենք փնտրում ֆիզիկական ամբ։ Մենք փնտրում ենք սուր փոխուկայությունային ժամանակեր աղօթում ենք։ Միգուցե դա ուրախությամ բορդքում լինի։ Միգուցե խոսքը ինքս ողքում։ Միգուցե պարզապես գիտություն այն մասին, որ մեր աղօթքը պատասխանված է։ Բայց ça այն ամբն է, որ մենք փնտրում ենք նորքտակարանի ժամանակներում։ Դուք ինձ հետ եք։ Ես երբեք չեմ մոռանա թե ինչպես էր ծնվում մեր չորրորդ տղան։ Արդեն Քրիստոֆերը, ով նստած է յետևի շարքերում։ Ես տեսել եմ նրան այնտեղ ինչ որ տեղ նստած է։ Մենք երեք տղա ունենք եւ Լիզան արդեն ծննդաբերելու փորձեր ունի, բայց ինչ որ բան լավ չէր։ Նա դեռ 12 տղա ճուներ, բայց արդեն ծնվում էր չորրորդը։ Եվ ինչ որ բան կատարվում էր, նա զգում էր դա իր սրտում, որովհետեւ མ་йլ անչափ կაფվաս էր իր երեխայի հետ։ Արդենը շարժվում էր եւ ոդքերով հրում։ Իզան զգում էր, որ ինչ որ բանից կապés վատ էր, այնպես որ նա զանգահարեց բժիշկին ուրփաթ Երեկոյան եւ ասաց. ինչ որ բան այնչա ես զգում եմ, ինչ որ լուրջ բան է կատարվում եւ բժիշկը որ հավատացալ երեւ շատ իմաստուն մարդ էր ասաց. եկեք վաղն առավոտյան եւ մենք անմիջապես արեստական ծավ կառաջացնենք։ Ես հիշում եմ շապատ առավոտյան մենք վերցրինք անراجիշտ իրերը եւ գնացինք Հիվանդանոց։ Այդ բժիշկն այնքան լավներ։ Նա միջամտեց, որպեսզի Լիզայի պատղա ջրերը գնան եւ խորուր տվեց, որ նրանք մի քիչ զբոսնեն տարածքում։ Քանի որ Հիվանդանոցը շատ հաճելի վայր ու էր գտնվում, նա ասաց, որ անհանգստանալու ոչինչ չկա եւ երբ արդեն զգաք երեխայի հրոցները, նա կծնվի։ Լիզան եւ ես այնքան ողքեւորվեցինք, մենք զբոսնում էինք այդ վայրում եւ խոսում էինք լույս աշխարհի երեխայի մասին։ Այսպես անცა ողջ առավոտը արդեն կեսօր էր եւ մենք մի փոքր հոգնեցինք բայց ոչինչ դեռ տեղի չեր ունեցել։ Մենք վերադարձանք Հիվանդասենյակ նստեցինք եւ մի քիչ զրուցեցինք։ Լիզան ասաց՝ Ջոն դու պետք է գնաս եւ աղոթես։ Ես իսկապես մտահոգված եմ Արդենի համար։ Կծկումների նշաններ չկան եւ եթե դրանք շուտով չսկսեն, պետք է գիրառել այլ միջոցներ ծնդաբերության համար։ Դրանիցս մեկը մեջքից արվող ցավազրկումներ, իսկ մյուսը պիտոցին դեղամիջոցով արեստական ցավ առաջացնելը։ Նա այդպես ծնդա բերել էր ինձ առաջնեկին եւ չէր ցանկանում կրկին վերապրել դա։ Նա ասաց. «Ես չեմ ցանկանում դա։ Գնա եւ աղոթիր։ Ես ցանկանում եմ, որպեսզի դու լսես Աստծոց։ Ես գտա առանձին մի վայր հիվանդանոցի տարածքից դուրս եւ սկսեցի ջերմեր անդորեն աղոթել, բարձրացնելով ձայնըս ասացի. «Տեր, մեզ անրաժեշտ է, որպեսզի օգնես, որ մեր երեխան ծնվի։ Դու ես տալիս դարձա դա դա հիվանդասենյակ ժամը մոտավորապես 1-ը 15 րոպե մենք նստեցինք եւ մի փոքր լ զրուցեցինք նա ասաց եւ ի՞նչ ես պատասխանեցի ես աղոթեցի վերջապես մոտ ժամը 2-ին նանացին եւ ասաց գիտես թանկագինս ես ցանկանում եմ որ դու գնաս եւ կրկին աղոթես ես իսկապես մտահոգված եմ, եմ երեխայի համար ես ասացի շատ լավ սիրելից ես կգնամ եւ կաղոթեմ ես վերադարձա այդ վայրը եւ մոտ 30-40 րոպե աղոթեցի այնուհետե վերադարձա եւ մենք 20-25 րոպե զրուցեցինք եւ լիզանա ասաց թ Այնպես որ գնացի եւ կրկին աղոթեցի այս անգամ եստացա ամպը եստացա ամպը սուրբոքին խոսեց իմ հոգուն ասաց քովորտին կծնվի այսօր եւ մայրը երեխայի հետ վաղն այս ժամին կլինի տան առողջ վիճակում դա 3 երեկվա ժամը 4:45 րոպեն էր եստացա ի մամը ես արդեն պատրաստ է, ես ե ես վերադարձա հիվանդանոցից սենյակ եւ ասացի փոքրիկս ես խոսում եի քնոջս հետ Արդենը ծնվելու է այսօր։ Ողղեք երկուսս տալ կլինեք տանը առողջ վիճակում։ Մենք շատ ուրախ ենք, ամեն ինչ լավ է։ Ժամը 6-ն էր եւ դեռ ոչինչ չեր կատարվում։ Նա ասաց Ջոն Կարիկա, որ գնաս եւ նորից աղոթես։ Ես ասացի՝ ոչ, ամեն ինչ լավ է, ամեն ինչ լավ է, ես խոսքեմ ստացել աստուց, ամեն ինչ լավ է։ Ժամը 7-ն է։ Նա ասաց Թանկագին, ես դու համոզված ես որ կարիկ չկա նորից աղոթել։ Դու համոզված ես որ պետք չէ վերադառնալ եւ աղոթել։ Ես ասացի՝ ամեն ինչ լավ է, իրլիս, ամեն ինչ լավ է։ Արդեն ժամը 8-ն է։ Բժիշկները խոսում էին արեստական ծավեր առաջացնելու մասինից, ոչինչ չեր կատարում ժամը 10-ն էր ոչինչ չկար հանկարծ բժիշկները եկան նրանք պատրաստն էին նորից հայել ձեռնարկել բժիշկներից մեկը մտա մեր սենյակ Lizan Logasենյակում է եւ ես բժիշկին ասացի կարծում եմ նրանք միջանցքում են նրանք չեն դիպչելու իմ կնոջը որովհետեւ այդ բժիշկը անկեղծ ասաց հարփացի տեսք ունի ես մտածեցի այս բժիշկը չի մոտենա իմ կնոջը արդեն ժամը 11-ն էր եւ իմ փոխհարցկունները սկսվեցին եւ գիտեք արդեն Քրիստոֆերը ծնվեց 11-ն անց 51 րոպեին մոտ 50 րոպե անց գծկումները սկսվեցին եւ հաջորդ օրը ժամը 4:30-ին մենք արդեն տանն էինք այն ամեն ինչ աստված ասել էր կատարվեց ամեն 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 Մեզանից շատերը ճանոթ են Հիսուսի խոսքերին, «Խնդրեք եւ կտրվի ձեզ», բայց ես ցանկանում եմ կարդալ այս հատվածը Ղուկասի 9-ից, Աստվածաշնչի amplified թարգմանությունից։ Հիսուսն ասաց, «Այնպես որ ես ասում եմ ձեզ, խնդրեք եւ շառնակեք խնդրել եւ կտրվի ձեզ»։ Փնտրեք եւ շարունակեք փնտրել եւ պիտի գտնեք։ Թակեք եւ շարունակեք թակել եւ դուռը պետք է բացվի։ Բոլոր նրանք, ովքեր խնդրում եւ շարունակում են խնդրել, ստանում են։ Եվ նրանք, ովքեր փնտրում եւ շարունակում են փնտրել, գտնում են։ Եվ նրանք, ովքեր թակում եւ շարունակում են թակել, դուռը պետք է բացվի։ Հիսուսը խրախուսում է մեզ անկոտրում կերպով խնդրել, փնտրել եւ թակել։ Ինչու։ Միթա աստված դժվարությամբ է լսում մեզ։ Ոչ Հարցն այստեղ ճշմարտապես հավատալն է։ Կան մարդիկ, ովքեր ցանկանում են ստանալ Աստծուց, և կան մարդիկ, ովքեր վճռականորեն տրամադրված են ստանալ Աստծուց։ Տարբերությունը մեծ է։ Եթե ինչ-որ մեկը վճռականորեն տրամադրված է, նա համառ է, կրակոտ եւ համառացակ։ Դատարկա ձեռը գնալը տարբերակ չէ նրա համար։ Մյուս կողմից եթե մարդը բարձապեց ցանկանում է ստանալն, աշատ ավելի արագ կհանձնվի։ Եթե մենք ճշմարտապես հավատում ենք, մենք կշարունակենք քնտրել եւ կհամարենք այնքան են են ժամանակ, որքան պահանջվում է, հիշեք այս առակը։ Ես կարդալու եմ Ղուկաս 18-ի 1-ից 8 խոսքերը։ Մի առակել ասաց նրանց, նրա վրա թե պետք է ամեն ժամանակ աղոտքանել եւ երբեք չձանձրանալ։ Եվ ասաց. «Մի դատավոր կար մի քաղաքում, որը Աստուծ չեր վախենում եւ մարդուս չեր ամաչում։ Եւ մի ворփեվայրի էլ կար այդ քաղաքում եւ նրա մոտ էր գալիս սոասում՝ իրավունք արային ձինբոսոխից։ Եւ մի ժամանակ չկամեցավ նրանից հետո իр մդքում ասաց. «Թեվ Աստուծ չեմ վախենում եւ մարդկանց չեմ ամաչում, սակայն որովհետեւ այս ворփեվայրին հոգնեցնում է ինձ»։ Then the Lord said, Իրավունք կանեմ նրան, որ վերջապես չգա ինձ զանջրացնի։ Եվ Տերն ասաց. «Լսեք, թե անիրավ դատավորն ինչ է ասում, բայց Աստված միթե իր ընտրյալների համար իրավունք չի ани, որ ցերեկ ու գիշեր աղաղակում են իրեն։ Տև նրանց վրա երկայնամիտն լինի։ Ասում եմ ձեզ, թե շուտով իրավունք կանեի։ Սակայն երբ մարդու ворթին գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա։ Նախև առաջ մենք պետք է երբեք չանձնվենք։ Այս ворբևայրին համարեր նրա վարկը համապատասխանում է այս սուղերցի յենթավերնագրին, այն զորությունը, որն անհրաժեշտ է երբեք չանձնվելու համար։ Դուք պետք է լինեք աղօթքի մարդ, այն մարդով, համարում է աղօթքի մեջ, ով վճռականորեն է տրամադրված դառնալու համար։ Այս պատմության մեջ այս կինն անկոտրում կերպով խնդրեց։ Բարզ ասած նա նե արթայնացրեց դատավորին իր համառությամբ։ Զարմանալին այն է որ Հիսուսն օգտագործում է այս օրինակը սովորեցնելու ամართը ինչպես մոտենալ մեր երկնային ողը։ Ես պետք է մի բարզաբանում անեմ այստեղ։ Դուք կարող եք իհցալ այս առակը եւ սկսեք օր ու գիշեր աղոթել անգիր արված կամ կրկնվող աղոթքներ, սակայն Հիսուսը չի սովորեցնում այդ մասին։ Աստվածաշնչում ասում է, երբ աղոթում եք արտահայտություններ մի դիզեք, բազմատիվ խոսքեր նույն բան անընդհատ կր նոցներն են վարվում, քանի որ նրանք կարծում են, թե իրենց շատախոսության համար լսելի կլինեն։ Իմաստն այն է, որ այդ աղոթքը չի լսվում։ Աղոթքի նպատակը հաճախակի Եվանիմաս խոսքեր կրկնել չէ, այլ ստանալու վճռականությունն է։ Գիտեք, ես գիտեմ, թե երբ են երեխաները ցանկանում ինձ մոտ գալ եւ պարզապես ինչ որ բան խնդրել։ Ես նույնպես գիտեմ, թե երբ են նրանք վճռականորեն տրամադրվում ինձանից ինչ որ բան ստանալու համար։ Տարբերությունը մեծ էր։ Մենք պետք է ունենանք անկոտրում ջերմերանդ եւըստավ վերաբերմունք այն ժամանակ, երբ մեր խնդրանքները բերում ենք Աստուարչեվ՝ եղեյան վճռականներ տրամադրված փոփոխություններ տեսնելու համար։ Հնա պահեց այդ վճռականությունը։ Հիսուսը ոչ միայն պատվիրում է մեզ շարունակ խնդրել, այլ նույնպես շարունակ փնտրել եւ թագել։ Ջերմերանդ աղոթողը միայն չի խոսում ծածուկում, նա նույնպես սկսած բանը հասցնում է միջ about what we ask for. Ձեր մերանդորեն փնտրելը եւ թակելը նշանակում է որ մենք հարատեվում ենք միջև պատասխանը ստանալը։ Թույլ տվեք պատմել ձեզ վերջերս տեղի ունեցած երկու պատմություն։ Նախ մի զվարճալի պատմություն։ Այս տարի Lizan եւ ես հնարավորություն ունեցանք գնալ Հավայան կղզին եւ Կարոզել մի մեծ կոնֆերանսի ժամանակ։ Մինչ այդ անցյալ տարվա ընթացքում մենք շրջում ենք աշխարհով մեկ եւ քիչ ենք հանդիպում այնպես, որ ես ցանկանում եմ որոշ ժամանակ անցկացնել կնոջս հետ։ Եվ այս ճագրեցի, որպեսզի մենք 2.5 օր անցկացնենք Maui-ի, իմ ամենաս նեմ կնոջս էդ ես անչափ ողքեվորված եի բայց հետևելով եղանակի տեսությանը գիտեք որ ամերիկայի եղանակի տեսության ծառայության միջոցով կարելի է իմանալ եղանակը գալիք 10 նորվա համար երբես առաջին անգամ ստուգեցի այն աստծոիմ ես այնքան վշտացա Այնտեղ նշվում էր, որ հորդառատ անձրևներ էին լինելու 100 կամ 90% հավանականությամբ։ Ես մտածեցի, Աստված իմ, ça պետք է փոխվի։ Հաջորդ օրը երբ ինննոր էր մնացել կրկին կանխատեսում էին անձրևներ։ Հաջորդ օն ամեն ինչ նույնն էր, 7-րդ օրը կրկին անձրևներ։ Ես մտածեցի, ո՞վ ոչ դա խափանելու է իմ ծրագրերը։ Մենք չենք ցանկանում հանգստանալ հավայան կղզիներում փոթորկի ժամանակ։ Ես սկսեցի աղոթել։ Ես մտա իմ աղոթքի սենյակը եւ սկսեցի խնդրել։ Հայր, ես ցանկանում եմ լինել կնոջս հետ եւ ցանկանում եմ որպեսզի եղանակը լավ լինի։ Ես ցանկանում եմ տեսնել նրան լողազգեստով եւ այլն։ And so, And so... Ես սկսեցի ջերմերանդորեն աղոթել, իսկ հետո սկսեցի հրամալ եղանակին։ Ես ធու չեմ տա, որpiz այդ փոթորիկը գա, եւ փչացնեմ իմ յերոկոյան հանդիստիմ սիրելիի հետ։ Ես հետեւում ե եղանակի տեսությանն ամեն օր, ամեն օր, բայց կանխատեսում են միայն փոթորիկ։ Երեք օր առաջ Լիզան նույնպես սկսեց ստուգել այն։ Նա ասաց, թանկագինս, մեր ողջ հանգստի ընթացքում անձրև է գալու։ Ես ասացի, սիրելիս, անձրև չի գալու։ Հավատա ինձ, անձրև չի գալու։ Մենք լավ եղանակ ենք ունենալու։ Այնպես որ մենք թռանք Մաուի և հասանք Ուջգիշերին և այնտեղ սարսափելի սարսափելի եղանակ էր ես նույնիսկ տեսա դա հեռուստа écrанով դա պարզապես փոքրիկ փոթորիկ չէր այլ մեծ փոթորիկ որ պատել էր ամբողջ Հավայան կղզիները միջև խաղահովկյանոսը ես ասացի այայայայ բայց որոշեցի չհանձնել ես աղոթել եմ ես հ라마ել եի փոթորկի myer հանգստի ժամանակ հրաշալի եղանակ է լինելու Հաջորդ առավոտյան մենք արտצאանք եւս ծացի վարակույները ից դրսում սեվ սեվ ամպեր են եւ անձրևը պարզապես հեղեղում էր ես ասացի շնորհակալություն տեր այս գեղեցիկ օրվա համար ես գոհանում եմ քեզանից որ այսօր տեսնելու եմ կնոջս լոգասգեստով ես ինձ այդպես էլ ասացի կինիս լոգարանում ծիծաղում էր ինձ վրա ինչպես որ դուք եքมา Right now Քենսի մնացածկել է երեսը, բայց նա ծիծաղում էր ինձ վրա։ Մենք իջանք ներք ներքև նախաճաշելու եւ գիտեք հավայան կղզիներում կղ սեղանները դրսում են, բայց նրանք ստիփված էին ներս ^{*} բերել դրանք։ Նրանք ստիփված էին նախասրահ բերել դրանք, ճիշտ է։ Նախասրահում սեղաններ էին դրված։ Մատուցողուի <դդդ> մոտեցավ <դդ> եւ <դդ> ասաց. <դդ> «Կարո՞ղ <դդ> եմ ինչ-որ բան ^{*} բերել ձեզ համար»։ Ես նայեցի նրան եւ ասացի. «Այո, խնդրում եմ ասեք նրանց, որ անջատեն անձրևը»։ Նա берեց մեր ուտելիքը, ես խոնարեցի գլուխս, օրեցի ուտելիքը եւ ասացի հայր, շնորհակալություն այս գեղեցիկ օրվա համար եւ ես շնորհակալ եմ որ այսօր արևային օր է լինելու։ Մենք ասացինք ամեն։ Lisa նայեց ինձ եւ ասաց հազիվ թե դու աղոթեիր այնքան ինձի բանի համար, որ կարելի էր հեշտությամբ ստանալ։ Եմ երկուսս ծիծաղել։ Բայց Աստված, Lisa, այդ մատուցողուհին եւ բոլորն այդտեղին վկաներն են ինչև նախաճաշն ավարտել ամբողջ երկինքը բացվեց այդ ամբողջ ընթացքում եղանակ նարևոտ էր մենք ինքնաթիռ նստեցինք եւ թռչեցինք օահու այն mass-ը որը հերու էր ծովափից մենք պատմեցինք նրանց որ արևի ջերմությունը վայելում էինք միայն վերջին երկու օրը եւ նրանք ասացին ինչ Մեզ մոտ ունեն հորտանձրևներ էին։ Բոլոր կղզիներում հորդառատ անձրևներ էին։ Նույնիսկ անկարելի է մոտենալ ովկիանոսին, որով հետև անձրևի պատճառով այնքան աղբե լցเวล ովկիանոս, որ մարդկանց չեն թույլատրում լողալ այդտեղ։ Աստված բարцыորեն անցկեր բացել այդ ահռելի համակարգի մեջ, որpիզի ես տեսնեի կնոջս լողազգեստով։ Հա, սա զվարճալի պատմություններ։ Եվ ես պատմեցի ծածեզ, որովհետև ցանկանում եմ, որ դուքի մանակ աստած ձեր կյանքում հոգում է նույնիսկ ամենափոքր բանի մասին։ Իսկ այժմ թույլ տվեք պատմել մյուսը, որն իսկապես ողքեորում է ինձ։ Messenger International ծառայության պատմության մեջ։ Իմքն այնքան ուրախ ե որ ես ավարտեցի նախորդ պատմությունը։ Մեր նպատակը եւ ծգտումն է բաժանել այն գրքերը, որ Աստված տվել է Լիզային եւ ինձ։ Մենք իսկապես հավատում ենք այն գրքերին, որ Աստված վստահել է մեզ նրա ուղերձներն են։ Իմանուն այդ գրքերի վրա է, որով հետեւես առաջի մարտն են, որ կարդացել է դրանք։ Մենք հավատում ենք սրան։ That's what we really believe. We believe մենք հավատում ենք, որ դրանք ասուղերսներ են, իսկ մենք parzapesayin անվանանք ենք, որի վրանա նստում է։ Դուք հասկանում եք, թե ինչ եմ ես ասում։ Մենք իսկապես հավատում ենք, որ այս ուղերձները նրա մարքարեական խոսքերն են եկեղեցուն ամբողջ աշխարում եւ մեր նպատակն է բաժանել ավելի շատ դիրք, քան մենք վաճառել ենք։ Մեր հրատարակիչները վաճառել են մեր գրքերը միլիոնավոր օրինակներով, այնպես որ մենք դերևս շատ ցուրտ ունենք անելու, քանի որ բաժանել ենք ընդամենը 250000 գիրքովիվներին ամբողջ աշխարհում։ Մենք հանդիպում ենք անցկացնում այս տարվա ունվարին, որտեղ ծրագրում ենք ոչ տարվա գործունեությունը։ Ես հարցրեցի մեր ծառայության ղեկավարներին, որքան ղիրք են բաժանել անցյալ տարի։ Ի հուսահատությունը ինձ մենք բաժանել ենք ընդամենը 33 հազար ղիրք փակ երկրներում գտնվող խովիվներին։ Ես ասացի, գիտեք, սա շատ ցածր VAT է։ Մենք պետք է ավելին անենք։ Մեր ծառայության մեջ աշխատում էր մի մարդ, ով նախկինում աշխատել էր մեկ այլ ծառայության մեջ եւ զբաղվում էր հրատարակչությամբ։ Ամբողջ աշխարհում նա Հավանաբ սոկնում է մեզ տարածելա սոխոսքը մենք քնարկում ենք թե ինչի համար պետք է հավատանք աստուն այս տարի եւ շատ կարծիքներ լսելուց հետո ասացի գիտեք ինչ մենք հավատալու ենք աստուն որ այս տարվա ընթացքում կարիքավոր երկրներում ապրողովներին բաշանելու ենք 1.4 միլիոն դիրք սենյակում լրություն տիրեց իվերչո մեր ծառայության ռեկավարներից մեկն ասաց Ջոն ես չգիտեմ արդյոք դա լավ որոշում է նա ասաց գիտես 250000 դիրք տպագրել եւ աշխարհում 1 տարածելը շատ մեծ անցում է մեզ համար Ես չes կարծում, որ պետք է սկսենք օրինակ 100000-ից եւ տեղեկացնենք այդ մասի մեր գործընկերների միջև 250000-ին անցնելը։ Նա ասաց անցյալ տարի մենք ընդամենը 33000 դիրք ենք բաժանել։ Ես ասացի մենք միակ մարդիկ ենք, ովքեր կարող են բաժանել այդ գրքերն այդ հովիվներին։ Ջոյս Մայերը չի կարողանալ դա։ Բիլի Գրեհեմի կամ այլ ծառայություններ չեն անի դա։ Մենք միակն ենք, աստված վստահել է այդ ուղերձները մեզ։ Ես չեմ ցանկանում որเปզի Հիսուսը նայ ինձ դատաստանի ժամանակ եւ ասի ինչու դու չկարողացար հավատալ ինձ ավելի համար։ Ես չեմ ցանկանում որเปզի այդ երկրներում ապրող հովիվները նայ ինձ եւ ասեն, ինչու դու չկարողացար հավատալ աստծուն այդ ուղերձները մեզ հասցնելու համար։ Այդ մարդն ասաց, բայց դու պետք է հասկանաս, որ սա զանգվածային անցում է մեզ համար։ 33000-ից մեկ անցնելու ենք 250000-ի։ Մենք շառնակեցինք եւ իվերչո մտնոլորտը թեժացավ, ես իսկապես որ բարկացա եւ պարզապես ասացի մենք անելու ենք դա։ Եվ այս հանդիպումն ավարտվեց շատ անհարմար կերպով։ Այն լարված էր։ Well, the meeting didn't end on a very, you know, comfortable note. It was intense. Եվ ես իշխում եմ, որ Զանգահարեցի այդ ղեկավարին եւ ասացի. Ներիր, ես շատ լարված եի, բայց դու պետք է հասկանաս, դա ոչ մի կապ չունի քեզ, այդ պարզապես այդ ձգտումը կայim սրտում։ Դա իսկապես որ վիրավորեց նրան, որովհետեւ ես անչափ խիստ եի։ Մի երկու օր անց նա զանգահարեց ինձ եւ ասաց. Խնդրում եմ, ասա ինձ, եթե դու իսկապես հավատում ես, որ Աստված ցանկանում է դա, ապա մենք գործիքը դնենք ամեն ինչ, մեր աղոթքները, մեր հավատքը եւ կկանգնենք քեզ հետ։ Everything. Our prayers Ես ասացի՝ Տուրինց եւս 24 ժամ։ Դրանից հետո ես Զանգահալից նրանին եւ ասացի՝ մենք պետք է անենք դա։ Մենք բաժանելու ենք 250 000 գիրք այս տարի։ Եւ մենք որոշեցինք թե ուր էինք ուղարկելու այդ գրքերը։ Այդ երկրներից են Իրանը, Թուրքիան, Տաջիկստանը, Լիբանանը, Եգիպտոսը, Հորդանանը, Մարոկկոն, Սուդանը, Վիետնամը, Բիրման, Կամիրը, Սիերա Լիոնեն, Լիբերիան, Բոցվանան, Զամբիան, Կուբան, ընդհանուր առմամբ 51 երկիր։ Մենք այս դիրքերն ուղարկում ենք այդ երկրներում ապրողովիվներին եւ ավակներին։ Օրինակ 29000 դիրք ուղարկվելու է Իրան։ 45000 դիրք Չինաստան։ Սատանային խայծը դիրքը 10000 օրինակով ուղարկվելու է Վիետնամ, քանի որ նրանց կառավարությունը թույլատրել է այդ դիրքը։ Բայց սա հավատքի մեծ խայել է, որով եթե մենք չգիտենք, թե որտեղից են լինելու գումարները։ Երկու շաբաթ անց ես գրում եի այդ գիրքը մի հյուրանոցում, որը Սարասոտայում էր Ֆլորիդայում եւ ինձ զանգահարեցին իմ գրասենյակից։ Գրասենյակում գիտեին, որ առավոտյան չպետք է զանգահարեն, ինձ որովհետեւ այդ ժամերին ես աշխատում էի գրքի վրա։ Ես մտածեցի, հետա քրքիր է, ես կվերցնեմ լսա փողը։ Ես պատասխանեցի, ծառայության ղեկավարներն էին, որոնց հետ մենք խոսում էինք ամենամյա հավակայտի ժամանակ։ Նրանք ասացին, մենք ցանկանում ենք մի բան պատմել ձեզ։ Միմարտենս նոր խոստացավ որ 300000 դոլար նվիրաբերի Messenger International-ին, որเปզի մենք բաժան ենք այդ գրքերը հովիվներին։ I screamed on the phone. I mean, everybody... Ես գոչեցի հերախոսով։ Երևի բոլորն այդ հյուրանոցում լսեցին գոչունը, որով հետև իմ դուրը բաց էր։ Ես գոչեցի, ես այնքան ողքեվորվեցի։ What happened was an employee in our ministry կատարվել էր հետեվյալը՝ մեր ծառայության աշխատողներից մեկը մեր ծրագրի մասին խոսել էր մեկ այլ նահանգում ապրող մի գործարար մարդու հետ եւ նա ասել էր ես ցանկանում եմ դրան մասը լինել ես նվիրաբերելու եմ 300000 դոլար սա մեծագույն զոհաբերությունն է որ մենք երբևէ ստացել ենք նախորդ ամենամեծ գումարը 50000 դոլար էր ես այնքան ուրախ եի Բոլորս լծված էին ուրախությամբ։ Ես գրեթե խելագարվում էի ուրախությունից, ես ասացի. «Միթե զարմանալի չէ։ Գիտեք ինչ, միթե դու կուրախ ճեք, որ մենք պահեցինք մեր որոշումը։ Դիմելով ղեկավարներից մեկին, ես ասացի. «Գիտես, ես մի փոքր խիստ եի քեզ հետ»։ Նա ծիծաղեց եւ ասաց. «Կարծում եի դու ասելու ես իր, յետից գնա սատանա»։ Նա ասաց. «Ճիշտն ասաց, ես չունեի այն հավատքը, որ դու ունեիր»։ And later Mi pokorush ait ore Lizan asas mer timin gitek meng havatumeynk assu miayn ayn bani hamar inch meng hnaravoreynk hamarum. John havatumeyr assun an hnarini hamar. Mer timi havadkin iskapes avelatsav ait depkits heto yev gitek yes hastat karogem asel vor meng ka hasnenk mer nopatakin meng lratsneluenk ait gumari yev bazhaneluenk ait 250000 girkere. Ես վերադարձել եմ երզավոր արևելքից, որտեղ երկու շաբաթ առաջ կարոզել եմ 2000 ծառայողների։ Այդ հավաքույտներին մասնակցում էին միայն ծառայողները։ Նրանք ցույց չէին տվել, այլևս ոչ ոքի լինել այդտեղ։ Միայն հովիվներին եւ ավակներին։ Հավաքույթները լեփլեցուն էին այդ 2000 մարդկանցով, ովքեր եկել են Սաուդյան Արաբիայից, Իրանից, Իրաքից, Սիրիայից, Լիբանանից եւ այլ վայրերից։ Երբ ես մտա դահլիճ, այդտեղ ուժեղ քրտինքի հոտ էր գալիս, նրանք հազիվ էին տեղավորվել, բայց ինք չէր մտահոգվում, որովհետեւ այդտեղ այնպեսի խաղց եւ ձգտում կարastos անդեւ, եւ ես նստեցի Իրանից եկած ովիվների հետ, ովքեր ըտանկի են ընդարկում իրենց կյանքը, եւ նրանք արցունքն աչկերին պատմեցին, թե որքան են այս ղրկերին օգնում իրենց, որովհ դե երբ ազգերը ծառայում են աստուն աստված իրականացնում են նախասահմանությունը նրանց համար ինչպես եւ առանձին մարդկանց համար դուք հասկանում եք սա կորեացիներն օրինակ զորավոր աղօթողներ են այդ ազգահայտնի իր ահոտków նրանք գնում են դեպի իրենց նախասահմանությունը ավստրալացիները հայտնային երկնային երաժշտությամբ նրանք նույնպես քայլում են դեպի իրենց նախասահմանությունը որն է ամերիկայի ապարքեվը որ աստված դրել է այս ազգի մեջ հայտնության գիտությունն է ինչու են ամերիկացի կարոզիչներին խնդրում կարոզել աշխարհում մեկ որովհետեւ աստված օրնել է այս ազգահայ ամառաշտ է այդ երկններում եւ ես մտածում եմ ինչ կլիներ եթե մենք չշարունակեինք եթե մենք չախոթեինք եթե ջերմերանդորեն չտակեինք ինչ կլիներ եթե ես հաստատուն չլինեի իմ աշխատակիցների արջեվ այտորը մենք չենք ստանա այդ 300000 դոլարի չեկը մենք չենք հասնի այդ հովիվներին այն բանից հետո երբ ես տեսա քաղցը նրանց աչկերում կասեմ որ մեր ջերմերանդ աղոտն արժեր դրան ամեն Պողոսը սովորեցնում է Տիմոթեոսին վազիր հաստատուն եւ արաք հավատքի մեջ բռնիր հավիտենական կյանքը որի մեջ կանչվեցիր այն կյանքը որ դու այնքան ջերմերանդորեն ընդունեցիր բռնել հավիտենական կյանքը նշանակում է վերցնել այն ամենը ինչ Հիսուսը տվել է դ անկարելի անել անվճռական սրտով գիտեք ես պարզապես ցանկանում եմ ասել հետեւյալը մի մտոցեք աստծուն amaçկոտությամբ աստված ասում է ես ցանկանում եմ որպեսի դուք մոտենաք ինձ համարձակությամբ ես ցանկանում եմ որպեսի դուք մոտենաք ինձ ջերմերանդությամբ որպեսի դուք վճռական օրեն տրամադրվածին նեք ստանալու համար այլ ոչ թե պարզապես ցանկanak դա ես աղոթում եմ որպեսի ձեզանից յուրախանչուրը դառնա անկոտրում իր աղոթքների մեջ ինչպես եղեյան դուք էլ մի դաթարեք մինչև չտեսնեք այն ինչ աստված ցանկանում է բերել այս եր Ոհ սահիտար արած որ մեր օրերում ավելի դժվար է լինելու հետևել Հիսուսին քան երբևէ։ Այս վերջին դասի ընթացքում Ջոնը սովորեցնում է թե ինչպես կարող եք մերժել ցանկացած փողզիճում, ինչպես նաև խրախուսում է հաստատ մնալ ճշմարտության մեջ մինչև վերջ։